I need to make a confession at the outset here. Հոստովանեմ, որ մոտ 20 տարի առաջ մի արարք եմ արել, որի համար այժմ ոչ միայն զղջում եմ, այլև չեմ հպարտանում։ Չեմ էլ ցանկանում ընդլայնվել մի քանի պատճառներով, բայց զգում եմ, որ պետք է խոստովանեմ ձեզ։ 1980-ականների վերջին պատանեկան անխոհեմության տարիքում ընդունվեցի իրավաբանական համալսարան։ Հիմա Ամերիկայում իրավաբանությունը համարվում է մասնագիտական աստիճան։ Ընդունվելով իրավաբանական համալսարան, ես մեղմ ասած այնքան էլ լավ չէի սովորում։ Ավարտական տարում ես ունեի նույն արդյունքը, ինչ մնացած լավագույն ուսանողների 90%-ը։ Շնորհակալություն։ Կյանքումս երբեք իրավաբանությամբ չեմ զբաղվել։ Շատ դեպքերում ինձ ուղղակի չէին թույլատրում։ Բայց այսօր, հակառակվելով իմ դատողությանն ու կնոջս խորհրդին, ես ցանկանում եմ վերհիշել որոշ իրավաբանական հմտություններ, կամ այն, ինչ մնացել է այդ հմտություններից։ Չեմ ցանկանում ձեզ պատմություններ պատմել, փոխարենը կներկայացնեմ փաստեր։ Ելույթս լինելու է բիզնեսի կառավարման մեր մեթոդի վերագնահատման մասին։ Այն ներկայացնելու եմ ստույգ հաշվարկված ու դեպքը վկայություններով հիմնավորած իրավաբանին վայել ձևով։ Այսպիսով, տիկնայք և պարոնայք, ձեր ուշադրությունը հրավիրում եմ այստեղ։ Սա կոչվում է մոմի հանելուկ։ Շատերդ գուցե արդեն ծանոթ եք դրան։ Այն ստեղծել է հոգեբան Կարլ Դունքերը 1945 թվականին։ Դունքերի հեղինակած այս փորձը հիմա զանազան տարբերակներով կիրառվում է վարքագծային գիտության մեջ։ Ահա թե ինչպես է այն գործում։ Ենթադրենք, որ ես փորձարկողն եմ ու ձեզ հրավիրում եմ մի սենյակ, տալիս եմ մեկ մոմ, մի տուփ կոճգամ և լուցկի։ Առաջադրանքը հետևյալն է. մոմը պետք է ամրացնել պատին այնպես, որ հալած մոմը չթափվի սեղանին։ Ինչպես դա կանեք։ Շատերը փորձում են մոմը կոճգամներով ամրացնել պատին, չի ստացվում։ Ինչ-որ մեկը որոշ մարդիկ և ես տեսնում ենք մեկին, ով ինչ-որ շարժումներ է անում։ Ուրիշները կարծում են, որ ամենալավ տարբերակը սա է՝ վառել լուցկին, հալեցնել մոմի ներքևի մասը և այն ամրացնել պատին։ Հիանալի, բայց չաշխատող միտք է։ Ի վերջո 5 կամ 10 րոպեանց շատերը գտնում են լուծումը։ Ինչպես տեսնում եք այստեղ։ Հիմնական միտքն, այսպես ասած, ֆունկցիոնալ ֆիքսացիան հաղթահարելու մեջ է։ Դուք նայում եք տուփին և տեսնում այն միայն որպես կոճգամների աման, բայց այն կարող է այլ ֆունկցիա էլ կատարել, ինչպես օրինակ հենակ մոմի համար։ Սա է մոմի հանելուկը։ Հիմա ես կպատմեմ մի փորձի մասին, որը հիմնված է մոմի հանելուկի վրա։ Այն կատարել է գիտնական Սեմ Գլակբերգը, ով հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգների Պրինսոն համալսարանում է։ Փորձը շարժարիտների ուժի մասին է, ահա դրա էությունը։ Գլակսբերգը այսպես էր ներկայացրել փորձի պայմանները. Ես ժամանակ եմ պահելու, որպեսզի պարզեմ, թե որքան արագ եք լուծել այս խնդիրը։ Ընդ որում մի խմբին նա ասել էր. Ձեր լուծման ժամանակը ես ընդունելու եմ որպես միջին ցուցանիշ, ժամանակ, որը տրվում է ցանկացած մասնակցի այս տեսակի խնդրի լուծման համար։ Երկրորդ խմբին նա առաջարկել էր հետևյալը. Եթե ձեր լուծման ժամանակը լինի լավագույն 25% արդյունքների մեջ, ապա դուք կստանաք $5։ Իսկ որվա լավագույն արդյունքը ցուցաբերած մասնակիցը կստանա $20։ Սա մի քանի տարի առաջ էր։ Գումարը փոխվել է գնաճին համապատասխան, վատ գումար չէ մի քանի րոպե աշխատանքի համար։ Բավականին լավ խթան է։ Հարց. Որքան արագ երկրորդ խումբը լուծեց այս խնդիրը։ Պատասխան. Խնդրի լուծումը միջինում 3.5 րոպեից ավելի ժամանակ պահանջեց։ Կրկնում եմ, 3.5 րոպեից ավելի։ Բայց դա այդպես չպետք է լինի։ Ես ամերիկացի եմ եւ հավատում եմ ազատչուկայական հարաբերություններին, դա այդպես չպիտի աշխատի։ Ճիշտ է։ Եթե ցանկանում եք, որ մարդիկ ավելի լավ աշխատեն, ապա պետք է պարգևատրեք նրանց։ Այդպես չէ, հավելավճարներ, միջնորդավճարներ, ինչ ցանկանաք, խրախուսեք նրանց։ Բիզնեսը այդպես է աշխատում, սակայն այստեղ ինչ-որ բան չի աշխատում։ Դուք կիրառում եք խրախուսանքի մեթոդ, որը նպաստում է միտքը սրելուն և արագ ստեղծագործելուն, սակայն այն հակառակ ձևով է ազդում, բթացնում է միտքը և խանգարում է ստեղծագործմանը։ Եվ այս փորձի հետաքրքրությունը նրանում է, որ այստեղ նորմայից որևէ շեղում չկա, այն շուրջ 40 տարվա ընթացքում կրկնվել է բազմաթիվ անգամ։ Եթե անես սա, ապա կստանաս սա։ Այս պայմանական խթանները գործում են միայն որոշ հանգամանքներում, բայց շատ դեպքերում դրանք կամ չեն գործում, կամ հաճախ միայն վնաս են բերում։ Սա սոցիալական գիտությունների մեջ ամենահիմնավորված բացատրություններից մեկն է և ամենաանտեսվածներից մեկը։ Robust findings in social science and also one of the most ignored.
Վերջին մի քանի տարվա ընթացքում ես ուսումնասիրում եմ մարդու մոտիվացիայի գիտությունը, հատկապես արտաքին և ներքին խթանների շարժը։ Պետք է ասեմ, որ դրանց ազդեցությունները միմյանցից շատ են տարբերվում։ Ինչ գիտի գիտությունը և ինչ է կիրառում բիզնեսը։ Դրությունն այսպիսին է. Մեծ տարաձայնություն կա այս երկուսի միջև։ Տագնապայինն այն է, որ մեր բիզնեսի գործունեության համակարգը նկատի ունեմ այն եզրահանգումների և համաձայնությունների հավաքածուն, որի վրա հիմնվում է մեր բիզնեսը, մասնավորապես կադրերի մոտիվացիայի և ղեկավարման համակարգը, այդ ամբողջ կառուցված է հենց արտաքին խթանների վրա, շաքարի և մտրակի մեթոդով։ Այն լավ գործում էր 20-րդ դարին հատուկ աշխատանքի համար, սակայն 21-րդ դարին հատուկ աշխատանքին շաքարի և մտրակի այդ մեխանիկական մոտեցումը հարմար չէ։ Այն հաճախ չի գործում, հաճախ նույնիսկ վնաս է պատճառում, պարզաբանեմ, թե ինչ նկատի ունեմ։ Սեմ Գլաքսբերգը կատարեց նախորդ փորձի նման մեկ այլ տարբերակ, որտեղ նա ներկայացրել էր նույն խնդիրը մի փոքր ձևափոխված։ Այսպես, ամրացրեք մոմը պատին այնպես, որ հալածմոմը չթափվի սեղանին։ Պայմանները նույնն են, ոմանց համար սահմանում ենք ժամանակաչափ, մյուսներին խրախուսում։ Ահա թե ինչ ստացվեց այս անգամ։ Այն խումբը, որին խրախուսել են, մյուս խմբին իր տեղը ցույց տվեց։ Ինչու՞, որովհետև երբ կոճգամները տուփից դուրս են դրված, խնդիրը բավականին պարզ է դառնում։ Այդպես չէ։ Եթե ապա խթանը շատ լավ գործում է այն առաջադրանքների դեպքում, որտեղ կանոնները պարզ են և կա հստակ վերջնակետ։ Մրցանակները իրենց բնույթով շեղում են մեր կիզակետը, կենտրոնացնում միտքը։ Դա է պատճառը, որ դրանք գործում են շատ դեպքերում, և ահա այսպիսի առաջադրանքների համար, որտեղ կոնկրետ նպատակի վրա նեղ կենտրոնացումը բերում է մեզ հենց դրան, խրախուսումն իսկապես լավ է գործում։ Սակայն մոմի հանելուկի լուծմանն այսպիսի մոտեցումը չի նպաստում։ Լուծումը ակնհայտ չէ։ Այն մարդու տեսադաշտից դուրս է, հարկավոր է շուրջ բոլորն ուսումնասիրել։ Այստեղ փաստորեն հենց խրախուսանքն է սևեռում մեր ուշադրությունը և սահմանափակում մեր հնարավորությունները։ Բացատրեմ դրա կարևորությունը։ Արևմտյան Եվրոպայում, Ասիայի որոշ շրջաններում, Հյուսիսային Ամերիկայում, Ավստրալիայում սպիտակ օձիքավոր աշխատողները ավելի քիչ են կատարում այնպիսի աշխատանքներ, որոնք կարգավորվում են ուղեղի ձախ կիսագնդի կողմից, ինչպես օրինակ որոշ հաշվապահական և ֆինանսական վերլուծություններ, որոշ ծրագրավորման խնդիրներ, որոնք հեշտությամբ կատարում են այլ երկրներ։ Դրանց կատարումն ավելի հեշտ է դարձ ավտոմատացվել է, համակարգիչն այն ավելի արագ է կատարում։ Էժան աշխատուժով երկրները կարող են դրանք ավելի ցածր գնով կատարել։ Փոխարենն ավելի արժեքավոր է դարձել այն աշխատանքները, որոնք կարգավորում են ուղեղի աջ հատվածի կողմից, որտեղ և կենտրոնացված են ստեղծագործության ու աբստրակցիայի ունակությունները։ Մտածեք ձեր աշխատանքի մասին, խորհեք այն մասին, թե ինչով եք զբաղվում, այն խնդիրները, որոնց առնչվում եք և որոնք քննարկեցինք այստեղ, արդյոք հիմնված չեն որոշ հստակ կանոնների վրա և ունեն մեկ լուծում։ Ոչ, իհարկե։ Կանոնները խորհրդավոր են։ Լուծումները, եթե իհարկե այդպիսիք կան, զարմանալի են և ոչ ակնհայտ։ Բոլոր այստեղ գտնվողները ունեն իրենց անձնական մոմի խնդիրները։ Ցանկացած բնագավառի նմանատիպ խնդիրների դեպքում, այս եթե ապա պարգևատրումները, որոնց շուրջը մենք այդքան շատ ընկերություններ ենք կառուցել, իրականում չեն գործում։ Ես բարկանում եմ, երբ մտածում եմ այդ մասին, սա զգացողություն չէ, հասկանում եք, ես իրավաբան եմ և մերժում եմ զգացողությունները, սա փիլիսոփայություն էլ չէ, ես ամերիկացի եմ և մերժում եմ նաև փիլիսոփայությունը։ Սա ոչ այլ ինչ է, եթե ոչ փաստ, և ինչպես ասում են իմ հարազատ Վաշինգտոնում, սա իրական փաստ է։ Կփորձեմ պարզաբանել մտքերս, բերելով մի օրինակ ևս։ Իմ վկաներին դահլիճ բերեք։ Չէ՞ որ ես ձեզ պատմություններ չեմ պատմում, ես դատարանում խոսքով եմ հանդես գալիս։ Հարգելի երթվյալ ատենակալներ, խոսքը տանք վկային, Դեն Ռայլի, մեր ժամանակների մեծագույն տնտեսագետներից մեկը։ Նա և MIT-ի իր 3 գործընկերները հետևյալ ուսումնասիրությունն են արել։ Նրանք MIT-ի ուսանողներին մի շարք խաղեր բաժանեցին։ Այս խաղերը պահանջում էին ստեղծագործական ուսումնասիրություններ, շարժում և կենտրոնացում։ Ուսումնասիրողները գիտեին, որ խաղի արդյունքներով լինելու է պարգևատրման 3 մակարդակ՝ փոքր, միջին և խոշոր։ Կարծում եմ, պարզ է մեծ հաջողության դեպքում խոշոր մրցանակ և այլն։ Ինչ տեղի ունեցավ։ Եթե առաջադրանքում միայն մեխանիկական ջանքեր էին պահանջվում, մրցանակները սպասվելի կազդեցությունն ունեցան։ Որքան գումարն ավելի մեծ էր, ուսանողներն այնքան ավելի լավ արդյունքների էին հասնում։ Այսքանը պարզ է։ Սակայն հենց խնդիրը պահանջեց նույնիսկ տարական մտավոր ջանքեր, առավել խոշոր պարգևը հանգեցրեց ավելի վատ արդյունքների։ Փորձի հեղինակները մտածեցին, գուցե այստեղ որոշ մշակութային առանձնահատկություններ են ազդում։ Գնանք Հնդկաստան, Մանդուրայ և փորձարկենք։ Այստեղ կենսամակարդակն ավելի ցածր է, այն պարգևատրումը, որը բավական համեստ է հյուսիսամերիկյան ստանդարտներով, Մանդուրայում շատ ավելի արժեքավոր է։ Նույն կանոններն են՝ մի քանի խաղ և պարգևների 3 աստիճան։ Ինչ է տեղի ունենում։
Մարդիկ, որոնց առաջարկել են պարգևի միջին աստիճանը, ավելի լավ չեն կատարում, քան նրանք, որոնց ավելի փոքր պարգև էին առաջարկել։ Սակայն այս դեպքում այն մարդիկ, ում առաջարկել էին ամենամեծ պարգևը, ամենացածր արդյունքին հասան։ Երեք փորձերի ընթացքում ուսումնասիրված 9 հազարություններից 8-ի դեպքում ավելի բարձր խթանները հանգեցնում էին ավելի վատ արդյունքների։ Միթե այստեղ ինչ-որ քայքայիչ գործունեություն են ծավալել կոմունիզմի մոլեգին կողմնակիցները, ոչ, այս տնտեսագետները Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտից են, Կարնեգի Մելոնից, Չիկագոյի համալսարանից։ Իսկ գիտեք, թե ով էր հովանավորել այս ուսումնասիրությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Դաշնային Պահուստային Բանկը։ Սրանք ամերիկյան փորձարկումներ էին։ Եկեք անցնենք օվկիանոսը և տեսնենք Լոնդոնի տնտեսագիտական դպրոցը։ Տնտեսագիտության ոլորտում 11 Նոբելյան մրցանակակիրների օրրանը, հանճարեղ տնտեսագետ մտածողների ուսուցման հիմքը, ինչպիսիք են Ջորջ Սորասը, Ֆրիդրիխ Հայեկը և Միք Ջագերը։ Հենց անցած ամիս LSE-ի տնտեսագետները դիտարկեցին 51 ուսումնասիրություն տարբեր ընկերությունների ներսում վարձատրությունը ըստ արդյունքի նախագծի վերաբերյալ։ Ահա թե ինչ ասացին այնտեղի տնտեսագետները. «Մենք գտնում ենք, որ ֆինանսական խթանները ընդհանուր արդյունավետության վրա կարող են բացասական ազդել»։ Այստեղ անհամապատասխանությունը գիտության իմացածի և ընկերությունների կատարածի միջև։ Եվ ինձ անհանգստացնում է այն, որ այստեղ տնտեսական ճգնաժամի շեմին կանգնած չափից շատ կազմակերպություններ որոշումներ են կայացնում աշխատակիցների հետ իրենց քաղաքականության վերաբերյալ հիմնված հնացած և թերի դիտարկված ենթադրությունների վրա, որոնք ավելի շատ բխում է ֆոլկլորից, քան գիտությունից։ Եվ եթե մենք իրոք ցանկանում ենք դուրս գալ այս տնտեսական խառնաշփոթից, և եթե իսկապես ցանկանում ենք ունենալ 21-րդ դարի այս որոշի խնդիրների լուծման բարձր արդյունավետություն, ավելի շատ սխալներ գործելով ճիշտ ուղու վրա չենք լինի։ Մարդկանց գրավել ավելի քաղցր շաքարով կամ սպառնալ ավելի երկար մտրակով։ Մեզ ամբողջովին նոր մոտեցում է հարկավոր։ Բարեբախտաբար մոտիվացիան ուսումնասիրող գիտնականները տվել են մեզ այդ նոր մոտեցումները։ Այն առավելապես հիմնված է ներհատուկ մոտիվացիայի վրա։ Մի ցանկության շուրջ, որ ստիպում է մեզ անել նշանակալի բաներ, քանի որ դրանք մեզ դուր են գալիս, հետաքրքիր են և որովհետև որևէ կարևոր բանի մաս են կազմում։ Իմ համոզմամբ մեր ընկերությունների գործողության նոր համակարգը 3 տարերի շուրջ է պատտվում. Ինքնուրույնություն, վարպետություն և նպատակասլացություն։ Ինքնուրույնություն՝ մեր սեփական կյանքը ուղղելու ձգտումը։ Վարպետություն՝ ձգտումը կատարելագործվելու և ավելի լավը դառնալու մի բանում, ինչը կարևոր է մեզ համար։ Նպատակասլացություն՝ ձգտում իրականացնել գործը հանուն մի բանի, ինչն ավելի մեծ է, քան մենք։ Սրանք գործունեության բոլորովին նոր համակարգի հիմնասյուներն են մեր ընկերությունների համար։ Այսօր ես ցանկանում եմ խոսել միայն ինքնուրույնության մասին։ 20-րդ դարում մենք հանդես եկանք մարդկանց կառավարման գաղափարով։ Մենեջմենթը բնությունից չի բխում։ Մենեջմենթը, կարծես, այն ծառ չէ, այն հերոստացույց է, պարզ է, այն հայտնաբերվել է ինչ-որ մեկի կողմից, և դա չի նշանակում, որ այն միշտ կգործի։ Մենեջմենթը հիանալի է, մենեջմենթի ավանդական հասկացություններն անկրկնելի են, եթե ջանասիրություն է հարկավոր։ Սակայն եթե մասնակցություն է պետք, ինքնակառավարումը ավելի լավ է գործում։ Թույլ տվեք որոշ ինքնակառավարման արմատական հասկացությունների մի քանի օրինակ բերել։ Այն նշանակում է, որ դրա շատ մասերը դուք չեք տեսնում, սակայն տեսնում եք ինչ-որ իսկապես հետաքրքիր մի բանի առաջին նշանները։ Միտքը նրանում է, որ առաջին հերթին աշխատավարձը պետք է խելամիտ և արդար լինի, անկասկած։ Գումարների հարցը մի կողմ թողնենք, դա մարդկանց բավականաչափ ինքնուրույնություն է տալիս։ Դառնանք գործնական կիրառությանը։ Ձեզնից քանիսն են լսել Ատլասյան ընկերության մասին։ Կարծես թե դահլիճի կեսից քիչ է։ Ատլասյանը ավարտական ծրագրային ապահովման ընկերություն է, և դրանք մի շատ հետաքրքիր բան են անում։ Տարին մի քանի անգամ նրանք իրենց ինժեներներին ասում են. «Գնացեք և հաջորդ 24 ժամվա ընթացքում զբաղվեք ինչով ցանկանում եք։ Միայն թե այն ձեր առօրյա աշխատանքի մասը չլինի, աշխատեք ինչի վրա ուզում եք»։ Այսպես այդ ինժեներները օգտագործում են իրենց ժամանակը գտնելով կոդի մի հետաքրքիր բարելավում կամ մի հետաքրքիր հնարք, ապա նրանք ներկայացնում են իրենց ծրագրավորածն իրենց թիմակիցներին, ընկերության այլ աշխատակիցների, որովա վերջում տեղի ունեցող մի անկառավարելի և աղմկոտ հանդիպման ընթացքում, և քանի որ նրանք ավստրալիացիներ են, ուստի բոլորը գարեջուր են խմում, և նրանք դա անվանում են FedEx-ի օրեր։ Ինչու՞։ Քանի որ մի օրում ինչ-որ բան պետք է հանձնես, դա գեղեցիկ է, վատ չէ, սակայն ապրանքանիշի կիրառման կոպիտ խախտում է, բայց բավականին խելացի է մտածված։
Այդ ինտենսիվ ինքնուրույնության մեկ օրվա ընթացքում մի ամբողջ շարք ծրագրային ուղումներ են արվել, որոնք երբեք կարող էին չգտնվել։ Դա այնքան լավ աշխատեց, որ Ատլասյան ընկերությունը անցավ հաջորդ մակարդակի ժամանակի 200% կոչվածին, որ ինչպես հայտնի է, գործում է Google-ում։ Այնտեղ ինժեները կարող են աշխատել իրենց ժամանակի 20% զբաղվելով ցանկացած բանով։ Նրանք իրենք են տնորինում իրենց ժամանակը, իրենց հանձնարարությունները, թիմը, տեխնիկան, հասկանում եք, ինքնուրույնության արմատական ծավալ է։ Եվ Google-ում, ինչպես ձեզնից շատերը գիտեն, տարվա մեջ նոր արտադրանքների մոտ կեսը ստեղծվել է հենց այդ 20% ժամանակում, ինչպես օրինակ Gmail-ը, Orkut Google-ը, Orkut-ը, Google News-ը։ Հիմա մի ավելի դիպուկ օրինակ կբերեմ նույն մտահղացման վերաբերյալ։ Կամի այսպիսի բան, միայն արդյունավետ աշխատանքային միջավայր, կրճատ ROW-ը։ Համակարգը ստեղծվել է երկու ամերիկյան խորհրդատուների կողմից, կիրառվելով Հյուսիսային Ամերիկայի մոտ 1 տասնյակ ընկերություններում։ ROW-ի դեպքում մարդիկ չունեն աշխատանքային գրաֆիկներ։ Նրանք գալիս են գործի, երբ ցանկանում են, եւ հարկավոր չէ որևէ կոնկրետ պահի գրասենյակում գտնվել։ Աշխատանքը պետք է ուղղակի արվի, իսկ թե ինչպես են այն անում, երբ են անում, որտեղ են անում, իրենք են որոշողը։ Այսպիսի միջավայրում ժողովները պարտադիր չեն։ Ինչ է տեղի ունենում։ Արտադրողականությունը կտրուկ աճում է, աշխատողների ներգրավվածությունը ավելանում է, նրանց բավարարվածությունը աճում է, հոսունությունը նվազում է։ Ինքնուրույն վարպետություն եւ նպատակասլացություն սրանք արդյունավետ աշխատանքային պայմանների կառուցման հիմնակարերն են։ Հիմա ձեզնից որոշները կարող են նայել սրան եւ ասել. Լավ է հնչում, սակայն ուտոպիստական է։ Իսկ ես կասեմ, ոչ, ես ապացույցներ ունեմ։ 1990-ականների կեսերին Microsoft-ը սկսեց մի հանրագիտարան, որը կոչվում է Encarta։ Նրանք կիրառեցին բոլոր ճիշտ խթանները։ Նրանք վճարում էին մասնագետներին, որ գրեն եւ խմբագրեն հազարավոր հոդվածներ։ Լավ վարձատրվող ղեկավարները վերահսկում էին ողջ process-ը համոզվելու համար, որ ամեն ինչ ընթանում էր ժամանակացույցին եւ բյուջեին համապատասխան։ Դրանից մի քանի տարի անց մի այլ հանրագիտարան հիմնվեց։ Մեկ այլ մոդել, ճիշտ է, աշխատելով հաճույքի համար ոչ ոք ոչ մի ցենտ չի վճարում, եւ ոչ էլ եվրո կամ յեն։ Մարդիկ աշխատում են դրա վրա, քանի որ այն նրանց դուր է գալիս։ Այժմ ընդամենը 10 տարի առաջ, եթե որևէ տնտեսագետի հարցներ ասեինք, մենք հանրագիտարան ստեղծելու երկու տարբեր մոդել ունեինք, եւ դրանք սկսեցին մրցել, որ մեկը կհաղթի։ 10 տարի առաջ երկրի վրա դուք որևէ տեղ չեք կարող գտնել ոչ մի ստապ տնտեսագետ, որը կարողանար կանխատեսել Wikipedia-ի մոդելի հաղթանակը։ Այս երկու մոտիվացիաների միջև վիթխարի ճակատամարտ է։ Սա մոտիվացիայի ոլորտում դարի ճակատամարտն է, ինչպես գերծաներ քաշայինների միջև բոքսի աշխարհի չեմպիոնի կոչման մարտը։ Բոլորի աչքի առաջ ներհատուկ մոտիվացիան ընդդեմ արտաքին մոտիվացիայի։ Ինքնուրույնությունը, վարպետությունն ու նպատակասլացությունն ընդդեմ շաքարի եւ մտրակի մեթոդի։ Ով կհաղթի։ Ներհատուկ մոտիվացիան, ինքնուրույնությունը, վարպետությունը եւ նպատակասլացությունը մենամարտը հաղթում են նոկաուտով։ Թույլ տվեք ամփոփել։ Գիտության իմացածի եւ բիզնեսում կիրառածի միջև անհամապատասխանություն կա։ Եվ ահա թե ինչ գիտի գիտությունը։ Առաջին այդ 20-րդ դարի խրախուսումները, այդ խթանները, որոնք մենք կարծում ենք, թե բիզնեսի անբաժան մասն են կազմում, աշխատում են, սակայն միայն հանգամանքների նեղ շրջանակում։ Երկրորդ, այդպիսի ենթաապա խրախուսումները հաճախ սպանում են ստեղծագործությունը։ Երրորդ, բարձր արտադրության գաղտնիքը խրախուսումների եւ պատիժների մեջ չէ, այլ այդ անտեսանելի ներհատուկ մղման։ Ձգտումը կատարելու տարբեր բաներ հենց ուղակի, մղումը կատարելու բաներ, որոնք կարևոր են։ Եվ ահա ամենակարևորը։ Մենք արդեն գիտենք սա։ Գիտությունը հաստատում է այն, ինչը մենք զգում ենք մեր սրտերում։ Այսպիսով, եթե մենք վերականգնենք այս անհամապատասխանությունը գիտության իմացածի եւ բիզնեսի կատարածի միջև, եթե մենք մեր մոտիվացիան եւ մոտիվացիաների հասկացությունները բերենք դեպի 21-րդ դար, եթե հաղթահարենք այս ծույլ ու վտանգավոր գաղափարախոսությունը, շաքարի եւ մտրակի մեթոդները, մենք կարող ենք ամրապնդել մեր բիզնեսները եւ շատ ու շատ մոմի հանելուկներ լուծել, եւ միգուցե մենք կարողանանք փոխել աշխարհը։ Իմ դեպքում ես հանգիստ եմ։